հանգավաճ Հայաստան խմբակցության կողմից ելույթ կունենա տիկին Նաիրա Զորաբյանը, խնդրում եմ ոչ ոք չընդհատի հանգարց։ Հարգելի հայրենակիցներ, այստեղ նստած մարդկանց չեմ ուղում, ձեզ եմ ուղում։ Ուրեմն ինչպես են ադրբեջանցի զինծառայողները գտնվում Սոտքի հանքավայրի մատույցներում։ Ուշադիր նայեք, Նիկոլ Փաշինյանի ստորագրած համաձայնագրից, դավաճանական համաձայնագրից հետո, երբ որ ֆիքսվեցին սահմանները, երբ որ քարվաճարի դռները ցավալիորեն փակվեցին, 80 հոգով այսօր ազերի զինյալները կոտրել են կողպեքը, ազերիներն են, լսեք, կոտրել են կողպեքը, քիչ առաջ զանգեցին Սոտքի աշխատակիցներից ինձ, ասեցին, որ մենք սարսափի մեջ այս պահին փորձում ենք իջեցնել տեխնիկան և փորձում ենք մարդկանց անվտանգ տեղափոխել։ Մենք պիտի արձանագրենք, սիրելի հայրենակիցներ, որ մենք չունենք այսօր իշխանություն։ Հայաստանում բացարձակ անիշխանություն է։ Այս կադրերից հետո վարչապետի մամուլի խոսնակը հայտարարում է, որ տեղեկատվությունը չի համապատասխանում իրականությանը և երկրորդ նախադասության մեջ գրում է. Սպասում ենք Գեղարքունիքի մարզպետի պարզաբանմանը, որի հետ այս պահին չենք կարողանում կապ հաստատել, հարգելի տիկին կամ օրիորդ, եթե տեղեկատվությունը չի համապատասխանում իրականությանը, այդ դեպքում ինչի եք սպասում Գեղարքունիքի մարզպետի պարզաբանմանը, որի հետ չեք կարողանում կապ հաստատել։ Հարգելի հայրենակիցներ, այս իշխանությունը շարունակում է 2.5 տարի առաջ սկսած սուտը, կեղծիկը, մանիպուլացիան, դեմագոգիան, մեղքը բոլորին վրա գցելու իր մարտավարություն, իր գործերավոճը։ Այսօր ազգային ժողովի հանձնաժողովի նախագաներից մեկը, Բաբկեն Թունյանը հայտարարում է. «Շատ սխալներ ենք արել, բայց դրանք չեն եղել այնպիսին, որ կառավարությունը ողջ կազմով հրաժարական տա»։ Պարոն Թունյան, ճիշտ եք ասում, դուք հայրենիք եք վաճառել, դուք Արցախ եք տվել թուրքին, թե կներեք, եթե դուք որոշել եք, էլի բաներ ունեք անելու, որ թուրքը նաև մտնի Վարդենիս, վերցնի Սյունիքը, վերցնի Մեղրին, միգուցե այո, դուք դեռ այնպիսի բան չեք արել, որ դուք լինելով ին վստահ համոզման պարկեշտ մարդ, դեռ չեք արել այնպիսի բան, Արցախը Ալիևի առաջ ծնկի բերելուց, մեզ մեր հայրենիքը գողանալուց, այնպիսի բան չեք արել, որ համաձայնեք, որ Նիկոլ Փաշինյանը և ձեր կառավարությունը պիտի հրաժարական տա։ Ես որոշել էի խոսել թե ազգային ժողովի խորհրդի փակնիստից, որտեղ Նիկոլ Փաշինյանը ինչի մասին ասես խոսեց, ստեղից, ընդեղից, որևէ կոնկրետ հարցերի չպատասխանելով, երբ որ Էդմոն Մարուկյանը հարցրեց, կա իրացիոնալ, կա ռացիոնալ լուծում, ասես չէ, իմ բոլոր առաջարկները իրացիոնալ են, հիշում եք պարոն Մարուկյան, իրացիոնալ, անվտանգության խորհրդի մասին ներկայացվեց, երբ որ իմ գործընկեր Արման Աբովյանը անվտանգության խորհրդի նիստում այդ ահասարսուր բաները լսելուց հետո հարցրել է, լավ, բա ինչ ենք անում, լուծումը որն է, ասելու է, կրվելու ենք այդ թվում նաև պարտիզանական ջոկատներով։ Դե մենք էլ, քանի որ մեզ Արծրուն Հովանիսյանը ներկայացնում էր, որ մենք վերջի 2.5 տարում չի արվել, չի գնվել այնքան զենք, ինչքան Հայաստանի ողջ պատմության ընթացքում, մենք մտածում ենք, դե պիտի կրվենք, հաղթենք, որտեղ Արծրուն ամեն օր գնում էր Իլյուշ, քիչ մնաց, Մեհրիբանին ասա չայը դնի, հեսա հասնում ենք Բաքու, որտեղ գնդվում էր Սու, որը չուներ, դե մենք չգիտեինք, որ չունի զին գլխիկ, հա, մարտական թրիչք, մարտական գործողություն չի կարող կատարվել, որտև 130 միլիոն դոլարով Սույերը արվել էր միայն նրա համար, որպիսի Նիկոլ Փաշինյանը լայ մտնի, սելֆի անի և սուտ գրի, ինչը ներկայացրեց Էդմոն Մարուկյանը, այստեղ խոսեցին նորից դղյակների մասին, լալահարաճ տեքստեր ասեցին, բա այն դղյակները որ քանի զենք էին, չեմ զլացել, նայել եմ կադաստրով Հայաստանում գրանցված ամենաթանկ դղյակի գինը, 3 միլիոն դոլար։ Նիկոլ Փաշինյանի սելֆի համար գնված Սուերից արժեին հատը 130 միլիոն դոլար, ինչպես ասում են, no comment, հատը չէ, Սուերը, Սու 30-ները, 130 միլիոն, այո,
Հայաստանի շատ են ուրախանում, այսպես ասվեց, որ Նիկոլ Փաշինյանը փրկել է Ստեփանակերտը։ Ինչ անենք, որ ամեն ինչ հանձնել ենք, փրկել է Ստեփանակերտը։ Գեղարքունիքի մարզի իմ հարգելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ Հայաստանի հետ Ադրբեջանի սահմանը դարձել է 410 կիլոմետր։ Ես շատ ուրախ եմ, որ ձեր որդիները այս պատերազմում փրկվեցին, բայց հիշեք, որ այս վտանգը կա Նիկոլ Փաշինյանի պատճառով, ձեռքով, ես նորից եմ ասում, պատմությունը, ապագա քննիչ հանձնաժողովները, որը վստահաբար շատ չի ուշանալու, կպարզեն, դա եղել է դիլետանտիզմի, դա եղել է ամմեղսունակության, դա եղել է ահավոր փառասիրության, դա եղել է սեփական ուժերը չճիշտ գնահատելու արդյունք, երբ որ նրան քանիցս պարզվեց, գուշացվել է Գենշտաբի կողմից 4-րդ օրը, որ մեր ռեսուրսները բավարար չեն, եթե պատերազմը հիմա չկանգնի, բանակցային գործընթացում մենք ունենալու ենք լրջագույն հետադասներ, թե դա եղել է դավաճանություն, թե երկուսը եղել է միասին։ Գիտեք, այստեղ ասում են, այ դուք ուզում եք դրությունը հանեք ռազմական, որ Նիկոլ Փաշինյանին ինչ պետք է հայտարարեք, բայց դա ով է թաքցնում, այո, մենք րոպե առաջ ուզում ենք Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, որովհետև դա առաջին հերթին պետք է Հայաստանին, դա առաջին հերթին պետք է Արցախին, այն, գիտեք, մարդը գնում է բանակցելու, մարդը չի բանակցում, քարտեզի մեջ մենք չեք տեսնում, եփեն անելու դիակների փոխանակում, եփա լինելու ռազմագերիների փոխանակում, Ալիևը պատանդապահում մեր ռազմագերիներին, որ իրա վայենի պարադի օրը մի հատ էլ այդ երեխաներին, որ նվաստացած ամեն մեկս մեր կապերով, լեգալ, անլեգալ կապերով փորձում ենք այդ երեխեքի կյանքը փրկենք, որ հիմա էլ բերի պարադում զինվորական նվաստացնի, բայց այդ քարտեզում որ գրում էիք, ես ինչ ա կատարվում, ոնց են հասել սոտք, ասում են բացեք 4 կիլոմետր կամ այսքան պտի առաջ գաք։ Սիրելիներս, այո, Նիկոլ Փաշինյանը օր առաջ պտի հերանա։ Ճանաչելով իրեն, ես գիտեմ, որ ինքը միջև վերջի կաթիլը, մեր արյան կաթիլը կռիվ է տալու։ Միջև մեր արյան վերջի կաթիլը պայքարելու է, կարչելու է աթորից, որովհետև իր համար կա մեկ գերագույն նպատակ, իր աթորը։ Նիկոլ Փաշինյանը իշխանության եկավ դագաղներով, սև լենտերով, ֆեյքերով, հայհոյանքներով, անեծքով։ Նիկոլ Փաշինյանի հեռանալուց հետո հայրենի հայրենակիցներ, մենք դեռ շատ երկար մեր հավաքական արյան միջից պիտի կարողանանք հանել նիկոլիզմը։ Դա շատ վտանգավոր բան է, դա պոպուլիզմն է, դա լաչարությունն է, դա դեմագոգիան է, դա սուտը, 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 անընդհատ և հետևողական սուտն է, դա սենատի շատ կարևոր, շատ իսկապես առանցքային հայտարարությունը այնպիսի պատմական ձևակերպմամբ իր էջում դնելն է, որ շարքային քաղաքացին ասում է, Ֆրանսիան ճանաչեց Արցախի անկախությունը, սիրելի հայրենակիցներ, Ֆրանսիայի սենատը, որին գերագույն շնորհակալություն, ընդամենը իր բանաձևով դիմել է Ֆրանսիայի կառավարությանը, որտեղ միայն Ֆրանսիայի կառավարությունն է գործադիրն է իրավասու ճանաչել կամ չճանաչել Արցախի անկախությունը։ Ավելին, սենատի բանաձևից հետո Ֆրանսիայի ԱԳՆ-ի հատուկ պետքարտուղար կցորդը հայտարարեց, որ Արցախի միակողմանի ճանաչումը չի բխում ոչ Արցախի Ղարաբաղի ժողովրդի, ոչ Հայաստանի, ոչ Ֆրանսիայի, ոչ ԵԱՀԿ Մինսկի խմբի եւ ոչ էլ եվրոպական մյուս երկրների շահերից։ Մի խափեք, բավական է, սխմեք, կանգնեցրեք ձեր մանիպուլյացիայի եւ ստի ստոպը։ Ի վերջո խղճացեք այս ժողովրդին, այս ժողովուրդը հավատում է, դեռ մարդիկ կան, որ հավատում են Արծրուն Հովանիսյանական ստերին, մի արեք, դուք չեք կարողանալու հավերժ, հավերժ, մշտապես, ֆեյքերով, որ հիմա բաց եք թողել հենց այս ռոպեներին նորից մեր վրա, ձեր պերֆեկտ թիվիներով, ձեր մայեստրո խուլիգան եւ մնացյալ էջերով, որ գիտենք ովքեր են կոորդինացնում, ինչ են անում, գալույա պատասխան տալու ժամանակը, դադարեցրեք, դադարեցրեք, հասկացեք, որ մենք բոլորս պատմական առաքելություն ունենք փրկելու Արցախից այն, ինչ դեռ հնարավոր է փրկել, ունենք պատմական առաքելություն չկորցնել Հայաստանի պետականությունը, մենք ունենք այսօր քրտնաջան աշխատանք տանելու խնդիր, կորած դիակները վերադարձնելու, ռազմագերիներին փոխանակելու, փախստական դարձած անձանց ապահովելու խնդիրը, մենք այս խնդիրները պիտի լուծենք, բայց այդ խնդիրները լուծելու համար մեզ պետք է ադեկվատ բանակցող,
Nicol Pașiniană, այլևս անցյալ է, Nicol Pașiniană, այլևս ուրվական է, ուրվական, որ այսպես ճանկրտելով կարչել է իր պաշտոնից, ահա բեկելով նաև բոլոր նրանց, ովքեր համարձակություն ունենան ասելու, որ պարտված ղեկավարը պիտի հեռանա, ակելը համարձուսը, ակելը դորնն ույծի։